Ենիչ որ մենք սկսել ենք զբոսաշրջության ոլորտում, ինքը սենց ասած որպես բիզնես տեսանկյունից հիմնավորված չի էլի, այսինքն մեծ ռիսկի են գնացել ոչ զբոսաշրջային վայրում, բայց մեր նպատակը հենց այդ է եղել, որ այդ ոլորտը ստե զարգանա։ Ես Գարիկ Փայցյանն եմ, ապրում եմ Նորաշեն գյուղում։ Ես Էսթեր Զաքարյանն եմ, ծնվել եմ Երևանում, արդեն 4 տարի է ապրում եմ Նորաշենում։ Իսկ սկզբանե Երևանում ենք, ես Երևանում եմ ծնվել, մեծացել, բայց ամուսինս ծնունդով էստեղից է եղել, բայց պատանի տարիքում ընտանիքով տեղափոխվել են Երևան։ Էսթերի հետ երբ որ ծանոթացանք, Էսթեր ընդհանրապես չէր լսել երևի մեր տարածաշրջանի, գիտեր Տաուշի մասին, բայց մեր տարածաշրջանի մասին կարող ինչ-որ տեղ լսել, բայց պատկերացում չուներ բացարձակ։ Հետո ես անդադ պատմում էի, բան ասում էի, որ նպատակ կա, մի օր ուզում եմ, որ գնանք այնտեղ, այնտեղ կարիք կա, որ գնանք, փոփոխություն պետք կան, այլ չգիտեմ։ Էստեր սկզբից չէր համաձայնվում, բնականաբար, չէր պատկերացնում ավել ճիշտ, որովհետև իր կյանքում, չգիտեմ, իր ուրիշ նպատակներ ուներ, սովոր մեր միջազգային հարաբերություններ, ավելի շատ, չգիտեմ, դիվանագիտություն, բան, դեսպանի աշխատանք, իրան, չգիտեմ, կոստյումով էր միշտ պատկերացնում ապագայում, ուղղակի չէր պատկերացնում, հետո աստիճանաբար համոզեցի երևի, ոչ թե համոզեցի, որ գա, համոզեցի, որ կարևոր է մեր ստեղ լինելը։ Առաջին անգամ, երբ որ եկանք, Գարիկը արշավ էր կազմակերպել, այդ արշավով ես էլ եկա այստեղ, ես ճանապարհները ընդհանրապես շատ վատ եմ գնում, ու այստեղ 4 ժամ ճանապարհ էր, մենք եկանք, որ գնում չենք հասնում, երբ եկանք հասանք, ասացի, այնքան հեռու էր, ոնց որ աշխարհի ծայրը լիներ, ու Գարիկը այդ նախադասությունը վերցրեց, ասաց, հենց անունը, հյուրատան անունը կդնենք աշխարհի ծայրը։ Ու ի սկզբանե աշխարհի ծայրն է եղել, նաև կարգախոս ենք ունեցել, որ եթե խոստացել ես նրան, որ կգնաս նրա հետ աշխարհի ծայրը, ապա գնա նրա հետ։ Այդպես շատ սիրում էինք այդ անունը, բայց հիմա փոխեցինք ու հիմա նոր անունն ենք շատ սիրում, Զովակը։ Զովակը միտված էր զբոսաշրջության զարգացմանը, քանի որ տարածաշրջանում չկար հյուրատուն, պետք էր ինչ-որ բան անել։ Եվ որ ինձ ասում են հերոյ, ասում են որտեղից է հերոյ, այսինքն դուք որտեղից եք չափում, էլի։ Որովհետև իմ միակ վախը այն էր, որ մենք հետ գալով գյուղ դեպի հետ կգնանք, բայց այստեղ ամեն ինչ անում ենք, որ դեպի առաջ գնանք ու ստացվում է, կամաց-կամաց քայլերով է ստացվում, բայց ստացվում է։ Հետո հասկացա, որ ոչ մեկ չի հետաքրքրվում ու պետք է ես ինչ-որ բան անեմ։ 2017 թվականին առաջի արշավը կազմակերպեցինք, հետո տենց արդեն արշավներից հասկացանք, որ հյուրատան կարիք կա, հյուրատունը սկսեցինք, հյուրատունը երբ որ սկսեցինք, հետո մենք արդեն տեղափոխվեցինք ստեղ, հասկացանք, որ նաև անհրաժեշտ ենթակառուցված կա, որ ինչ-որ սնվելու տեղ լինի, ու տենց գաստրոբակի գաղափար առաջացավ, բացի որպես սնվելու տեղ, ինքը նաև զբաղվածություն կապով զբոսաշրջիկի համար, ու ստեղ մաստեր կլասների հնարավորություն կտանք մեր ավանդական կերակուրների պատրաստման պրոցեսի կարան մասնակցեն։ Այստեղ հիմնականում տուրիստները գալիս են մարդկային շփման համար։ Իտերը Գարիկն էլ նշեց, որ մեր տուրիստները շատ խելացի ու հետաքրքիր մարդիկ են լինում, չգիտեմ, այնպես ստացվել է, այնպես վատ հյուր դեռևս չենք ունեցել։ Բոլորը շատ հետաքրքիր մասնակցություններով ու շատ լավ մարդիկ են լինում։ Երևի դա նաև նրանից է, որ դեռ մեր պայմանները այնքան լավ չեն, որ, չգիտեմ, բոլոր խավերի մարդկանց խավերին կարողանանք բավարարել, ու այստեղ գալիս են այն գիտակից մասան, ժողովրդի, ովքեր որ հասկանում են, որ գյուղական տուրիզմը պետք է զարգացնել։ Այս պահին տենց առաջարկած կոնկրետ փաթեթներ չունենք, բայց երբ որ պահանջը առաջանում է, այսպես ասած, մենք զբաղվում ենք դրանով։ Հիմա Զովակը, քանի որ կա, Զովակը նախաճաշ, ճաշ և ընթրիք է առաջարկում, ու նաև կողքից տուրեր ունենք, արշավներ, Տավուշի գեղատեսիլ վայրեր, մոտ 12 գեղատեսիլ վայր ունենք նշած, որ կարող են այցելել, հետաքրքիր։
Դրա համար մենք փորձում ենք մի անգամ դեռևս կազմակերպել երեկոներ, թե ախմության երեկո կազմակերպել, շատ չնչին մուտքավճարով, որ բոլորին հասանելի լինի եւ եթե ստացվում է գիտարով երեկո ենք կազմակերպում, որպեսզի գյուղացիներն ու կողքի գյուղերից երիտասարդները իմանան, որ այսպեսի վայր կա, որ կարող են գալ ու իրենց երեկոն անցկացնել հետաքրքիր. Հենց գաստրոբակը կառուցել ենք դրա համար, որ Տավուշյան ավանդական ուտելիքներ մատուցենք. Այստեղ ունենք խանգյալ, կոնչոլ, փիփերտ ու բոլոր կանաչեղենները, հիմա բոլորը չթվարկեմ, անգամ որոշները շատ խնդալու անուններ ունեն, բայց շատ համեղ են։ Այդպես նաև կան սեզոնային ուտելիքներ ու հիմնականում ուզում ենք շեշտը դնենք տեղական ավանդական ուտելիքների վրա։ Հյուրատան հետ կապված դեռ գործ շատ կա, այսպես ասած, որովհետև այն որ քանդել ենք, մի քիչ սարքել ենք, բայց այն հիմնական վերանորոգման աշխատանքները այն ուրիշելի կարևոր չեն, ջերմամեկուսացում, այսինքն կարևոր բաներ դեռ մնում է։ Մենք նպատակ ունենք այս տարի սեպտեմբերի վերջ գոնե մի սենյակ, 20 հանգույցով սենյակ արդեն շահագործման հանձնելու, մնացածի մասով դեռևս ժամկետների մասին խոսալը անորոշ է մեզ համար, բայց այս փուլում պլանները դա է, որ ունենանք գոնե 200 հանգույցով սենյակ ու գաստրոբակ ակտիվ աշխատացնենք ավելի ու աջակցենք, որպեսզի գյուղում էլի հյուրատները սկսվեն, որպեսզի համ մեր գաստրոբակում հյուր լինի, համ ընդհանուր գյուղում շարժ լինի, այսպես ասած։ Պարզապես այստեղ տենց կազմակերպում եմ կյանքը ու ուզում եմ այն կարծրատիպը կոտրեմ, գյուղացի քաղաքացի եմ, որ սենց բարձր ցածր ինչ որ սենց կարծրատիպը կոտրեմ ու նաև ապացուցեմ, որ հնարավոր է գյուղում հետաքրքիր ապրել, որ մեր գյուղերը չդատարկվեն ու Հայաստանը շենանա։ Վարում եմ գյուղական բլոգ, ներկայացնում եմ գյուղի կյանքը, թե ինչպես կարող է Երևանից եկած մարդը գյուղում ապրել ու զբաղվել համ համայնքային զարգացմամբ, համ այստեղ ቱրիզմի զարգացմամբ։ Ընդհանրապես ցույց եմ տալիս իմ կյանքը, թե ոնց եմ ես երեխային մեծացնում գյուղում։ Ավելի շատ lifestyle village blog, village lifestyle blog։ Ինձ համար շատ կարևոր է, որ Նորաշենը դառնա գիշերակացի վայր տարածաշրջանում, ինքը նախ բանի առումով, թե սահմանամերության առումով ամենաանվտանգներից է տարածաշրջանում ու որպես ապահով վայր, այսպես ասած, կարա ծառայի որպես գիշերակացի վայր, ու ես դա սենց եմ պատկերացնում, որ ես կլինեմ այդ ինֆրաստրուկտուրայի մի մասը, այսինքն զովակը կլինի, մի հատ հյուրատուն, գաստրոբակ, չգիտեմ, իրամասեր կլասներով, բացի դրանից կլինեն այլ հյուրատներ, օրավարձով տներ, կլինեն մարդիկ, ովքեր ինչ-որ բաներ կարտադրեն ու կսպասարկեն այդ ամեն ինչին, կլինեն լիքը, չգիտեմ, տուրեր, բաներ, ու Նորաշեն կդառնա տուրիստական գյուղ, բայց ոչ թե դաչա, այսպես ասած, որտեղ մարդիկ չեն ապրում, այլ ուղղակի գալիս են հանգստանալու, այլ մի գյուղ, որտեղ մարդիկ ապրում են ու այդ գյուղը նաև հյուրեր ընդունում, ես դա ինձ եմ պատկերացնում, ընդհանուր նաև տարածաշրջանն եմ այդպես պատկերացնում, բայց քանի որ մի քիչ ավել դժվար ամբողջ տարածաշրջանի մակարդակով դա ասել, առաջին հերթին իմ նպատակը Նորաշենն այդպես տեսնելն է։ Ու ոչ մի տեսակ գիշերակացի վայր, նա այլ ընտրանք չի դեմ, օրինակ էս տիպի կամ գլեմպինգային, քեմպինգային, այսինքն ինչքան որ տարբեր ձևերով բաներ են, պրոդուկտներ են, այսպես ասած, զբոսաշրջային, որ մարդիկ գան հնարություն են օգտվելու։ Իմ նպատակը դա է, այսպես ասած։